İnç ek anum hima duk. İnç ek xosum. Չէ, ձեր իրավունքը չէ, ձեր իրավունքը խոսք խնդրելն է, եւ երբ որ ես ցույց կտամ, այն ժամանակ խոսելն է։ Վարման կարգով, նա խիչեսով չի, դույով հետս չխոսաս։ Երկրորդը մնա падգամավորին սահմանած բանի, չափերի մեջ։ Խնդրեմ, որ մնաս չեմ ասի։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Լավ, նորմալ պահի քեզ։ Դու սկսեցիր դույով խոսալ, նորմալ պահի։ Խնդրեմ։ Պարոն Սիմոնյան, Պայեք որպես ազգային ժողովի նախագահի կարգավիճակ ունեցող մարդու դերում եւ խնդրում պահանջում եմ պատգամավորների հետ հարգարիտ։ Ինչ վերաբերվում է քվեարկությանը, ազգային ժողովի ցանկացած պատգամավոր իրավունք ունի քվեարկելու իր խղճի մտոք, կողմ, դեմ, ձեռնպա եւ ամեն քվեարկությունից հետո պարբերաբար պարոն Թունյանը թող չփորձի մանիպուլացնել եւ չփորձի հանրությանը մոլորեցնել, քվեարկում է Հայաստան խմբակցությունը, ինչպես հանձնաժողովներում իր անդամները ունեցել են դիրքորոշում։ Քիչ առաջ օրենքի նախագծի քվեարկել են կողմ, որտեւ համարել են ճիշտ կողմ։ Հիմա քվեարկել են ձեռնպա, որտեւ համարել են ճիշտ։ Պարոն Մանուկյան, իսկ ինչի՞ է ձեզ թվում, որ պատգամավորը կարող է իրեն թույլ տալ նստած տեղից իրեն թույլ տալ դույով խոսալ, իրեն թույլ տալ խոսել, եւ ազգային ժողովի նախագահը չի կարող բնականոն գործունեությունը ապահովել։ Ինչ եմ ուզում հասկանամ, ձեր հետևը նստած պատգամավորին չեք նկատում, ազգային ժողովի նախագահի արձագանքը նկատում եք։ Հարգելիս, քաղաքական ամբիոն է, մարդը խոսք է խնդրել, դուք դրանի պատասխան խոսք խնդրեցիք, պատասխանեցիք, դրա համար կա կանոնակարգ օրենք։ Վերջացրեք այդ երկակի ստանդարտները։ Վարման կարգով Արծիկ Մինասյան։ Պարոն Սիմոնյան, երբ որ դիտողություն եք անում, դրանից հետո դուք պետք է շտկեք այդ սխալը, ոչ թե դուք էլ շարունակեք դույով խոսել, այլ դուքով խոսեք, որ շտկվեց սխալը։ Բայց եթե շարունակում եք այդպես, բայց իմ հարցը, իմ հարցադրումն ուրիշ էր։ Սահմանադրական օրենքների քվեարկության ժամանակ դուք վկայակոչում էիք պատգամավորներին, որոնք բացակայում են քվեարկությունները։ Այս մյուս օրենքների ժամանակ չեք վկայակոչում, իրենք չեն մասնակցել քվեարկությանը, թե հարկ չեք համարում բարձրաձայնել։ Պարոն Մինասյան, նախ ուրախ եմ, որ արձանագրեցիք, որ ձեր գործընկերը սխալ արեց, եւ ես կլսեմ ձեր հորդորը եւ հետագայում կաշխատեմ չկրկնել ձեր գործընկերների կատարած սխալները։ Ինչ վերաբերվում է հաջորդ մնացած քվեարկությունների, երբ որ լինում են քվեարկություններ, եւ ես դրա մասին հայտարարում եմ։ Հիմա Վարման կարգով Աղվան Վարդանյան համեցեք։ Շնորհակալ եմ։ Իմ գրատմամբ սխալ արեց նաեւ պարոն Թունյանը։ Տասնյակ կամ հարյուրավոր օրենքներ պարոն Թունյանը եւ ԿՊԱ-ական ամբողջ կազմը, որոնք բարելավող նշանակություն չունեն, որոնք ընդհակառակը ՀԿ պետական հակակաղաքացիների ոտնահարող օրենքներ են, միաձայն կողմ են քվեարկում։ Սրա բացատրույցունը դուք ունեք, մեր քվեարկությունների բացատրույցունները մենք ունենք, խնդրում են մնալ չափի մեջ։ Շնորհակալ եմ։ Վարման կարգով Ռուբեն Ռուբինյան համեցեք։